Միացյալ Նահանգները հաստատել է 110 երկրների ցանկը, որոնք մասնակցելու են ժողովրդավարության գագաթնաժողովին։ Տարածաշրջանից հրավիրյալների ցանկում են միայն Հայաստանը և Վրաստանը, Ադրբեջանը հրավիրված չէ։ Ժողովրդավարության գագաթնաժողովին չեն մասնակցի նաև Ռուսաստանը, Չինաստանը, Թուրքիան, Կենտրոնական Ասիան ընդհանրապես ներկայացված չի լինի։ Ցանկից դուրս է մնացել նաև Հունգարիան, միակը Եվրամիության երկրներից, որ հրավիրված չէ։ Վիրտուալ գագաթնաժողովն անցկացվելու է դեկտեմբերի 9-ից 10-ը։ Պետությունների ղեկավարներից բացի մասնակցելու են նաև քաղաքացիական հասարակության և մասնավոր ոլորտի ներկայացուցիչներ։ Նիդերլանդների խորհրդարանը 3-2 բանաձև է ընդունել Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության և հայ գերիների վերաբերյալ, տեղեկացնում են Նիդերլանդներում Հայաստանի դեսպանությունից։ Մի բանաձևով խորհրդարանը կոչ է արել կառավարությանը համատեղ աշխատել Եվրամիության հետ Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության փաստերի վերաբերյալ անկախ հետաքննություն իրականացնելու և կարճ ժամանակահատվածում արդյունքների մասին զեկուցելու խորհրդարանին։ Երկրորդ բանաձևով հիշատակվում է Ադրբեջանում մարդու իրավունքների, ազատ խոսքի, մամուլի ազատության լրջագույն խնդիրների մասին, որոնք հետսհետե ավելի են խորանում։ Բանաձևն անդրադառնում է նաև Ադրբեջանում մինչև օրս պահվող հայ ռազմագերիների խնդրին։ Հաշվի առնելով դեկտեմբերի 15-ին կայանալիք արևելյան գործընկերության գագաթնաժողովին Ադրբեջանի մասնակցությանը, մի երկրի, որը հեռու է Եվրամիության արժեքներից, Նիդերլանդների խորհրդարանը կոչ է արել կառավարությանը գագաթնաժողովի շրջանակում Եվրամիություն-Ադրբեջան բանակցությունների ժամանակ հետևություններ անել վերոնշյալ իրավիճակներից։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն շնորհավորական ուղերձ է հղել Սուրեն Պապիկյանին պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակվելու առիթով։ Շոյգուն համոզմունք է հայտնել, որ Պապիկյանի գործունեությունն այդ բարձր և պատասխանատու պաշտոնում կնպաստի երկու երկրների պաշտպանական գերատեսչությունների միջև բարեկամական հարաբերությունների ամրապնդմանն ու հետագա զարգացմանը՝ իր շահ, խաղաղության և միջազգային անվտանգության։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր Սերգեյ Սահակյանի նախագահությամբ մեկնարկել է Սերժ Սարգսյանն ընդդեմ Խաչատուր Սուքյասյանի գործով դատական նիստը։ Հայցի առիթը падգամավորի հայտարարությունն էր խորհրդարանի ամբիոնից, թե բոլորը գիտեն, որ Սերժ Սարգսյանը 100 միլիոն դոլար տանուլ է տվել Բադեն-Բադենի խաղատներում։ Սերժ Սարգսյանի ներկայացուցիչ Վահագն Գրիգորյանը պահանջել է պարտավորեցնել Խաչատուր Սուքյասյանին նույն ամբիոնից ուղիղ եթերում բանավոր հերքել նախկին նախագահի Բադեն-Բադենյան արկածների մասին պնդումները կամ հերքման տեքստը տարածել մամուլով։ Միաժամանակ նաև ազգային ժողովի պաշտոնական կայքի միջոցով հայցվոր կողմը Սուքյասյանից նաև պահանջում է 1 միլիոն դրամ, որը կփոխանցվի զինծառայողների ապահովագրության հիմնադրամին։ Դատախազությունը կբողոքարկի ազգային ժողովի նախկին ԲՀԿ-ական պատգամավոր Հրանտ Դավթյանի և նրավորդու գործով կայացված դատական ակտը։ Facebook-յան գրառմամբ հայտնել է գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը։ Դատարանն այստար նոյեմբերի 10-ին որոշել է նրանց նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնել և վարույթը կարճել իրադրության փոփոխության պատճառաբանությամբ։ Մեղադրանքը պատգամավորին և նրավորդուն առաջադրվել էր 2020 թվականի սեպտեմբերին Հետկեյեմի մեծահարուստ հայերի ու պաշտոնյաների տները Դուբայի շքեղ համալիրներում հոտվացի հիման վրա։ Նրանք մեղադրվում էին խոշոր գույք հայտարարագրելու համար։ Ռուսական Մետրո Գիպրոտրանս ընկերությունը, որ հաղթել է Աչափնյակ կայարանի նախագծման մրցույթում, Հայաստանի կառավարությանը առաջարկել է Մետրոպոլիտենի զարգացման նախագիծ 500 միլիոն դոլար արժեքով։ Ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Վալերի Աբրամսոնը այսօր քաղաքապետ Հայկ Մարությանին ներկայացրել է նոր կայարանի էսքիզային տարբերակները։ Նախապես առաջարկվել էր կայարանը կառուցել կամրջի վրա, զրույցի ընթացքում կողմերը կանգ են առել ստորգետնյա տարբերակի վրա։ Որպեսզի աշխատանքները սկսվեն, Հայկ Մարությանը նշել է, որ նախագիծը պետք է ֆինանսավորվի 6 ամսվա ընթացքում։ Հույս է հայտնել, որ պետությունը ֆինանսներ կգտնի Մետրոպոլիտենի զարգացման համար։ Հանդիպման ավարտին Մարությանը Աբրամսոնին փոխանցել է նոր կայարանի նախագծման ստորագրված պայմանագիրը։ Ներս է շնորհալու մահվան 850-րդ տարելիցը և Հայաստանի ազգային կինոկենտրոնի հիմնադրման 100-ամյա հոբելյանը ներառվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի հրճակավոր մարդկանց և կարևոր իրադարձությունների հոբելյանների օրացույցում 2022-23 թվականների երկամյակի համար։ Որոշումն ընդունվել է նոյեմբերի 23-ին Փարիզում ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովի նստաշրջանի ժամանակ, հայտնում են արտաքին գործերի նախարարությունից։ Ներս է շնորհալու մահվան 850-րդ տարելիցի հայտին աջակցել են Կիպրոսը, Իտալիան, Հունաստանը և Սիրիան, իսկ Հայաստանի ազգային կինոկենտրոնի հիմնադրման 100-ամյակի Հայտին, Ֆրանսիան, Ռուսաստանը և Վրաստանը։ Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ այս պահին աղիքային վարակի ախտանիշներով հոսպիտալացված է 7 մարդ, ընդ որում նրանցից 4-ը Տաթև կրթահամալիրի սաներ են։ Նրանք թունավորվել էին դպրոցի բուֆետից սնվելու հետևանքով։ Երեխաներից 2-ը տեղափոխվել են ինֆեկցիոն հիվանդանոց, 2-ը մուրացան։ Նրանց վիճակը գնահատվում է թեթև և միջին ծանրության։
Ռուսաստանի փողվարչապետ տարածաշրջանային ապաշրջափակման հարցերով երակողմ աշխատանքային խմբի համանախագահ Ալեքսեյ Օվերչուկն այսօր Բաքվում հանդիպել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Այդ մասին հաղորդում է Ադրբեջանի նախագահի աշխատակազմի մամուլի ծառայությունը։ Հանդիպմանը մասնակցել է նաև աշխատանքային խմբի ադրբեջանցի համանախագահ փողվարչապետ Շահին Մուստաֆաևը։ Բանակցությունների վերաբերյալ մանրամասներ պաշտոնական Բաքուն առայժմ չի հաղորդում։ Սա հավանաբար նախապատրաստական այց է Սոչիում կայանալի երակողմ հանդիպման ընթառաջ։ Ամերիկյան երկու պարեկային նավեր Բալթիմորից հասել են Օդեսա։ Այդ նավերը նախատեսված են Ուկրաինայի Սևծովյան նավատորմի համար։ ԱՄՆ-ն որոշել է ուժեղացնել ուկրաինական նավատորմը ռուսական հարձակման մասին հետախուզական տվյալների ֆոնին։ Միացյալ Նահանգների դեսպանությունը հայտարարել է, որ պարեկանավերը կօգնեն ամրապնդելու Ուկրաինայի ծովային անվտանգությունը և կբարձրացնեն ՆԱՏՕ-ի հետ Ուկրաինայի ռազմաճովային ուժերի օպերատիվ համատեղելիությունը։ Դրանք ռազմական օգնության մի մասն են, որը Սպիտակ տունը Կիևին տրամադրում է 2014 թվականից ի վեր։ Թուրքիայի մի շարք քաղաքներում ազգային արժույթի լիրայի կտրուկ անկումից հետո բողոքի ցույցեր են տեղի ունեցել։ Ստամբուլում և Անկարայում ցուցարարները վանկարկել են կառավարություն, հրաժարական տուր, ճգնաժամի բեռը, շեֆերի ուսերին, կարկախոսները, երթի են դուրս եկել նաև ուսանողները, ոմանք կացաներով ու թավաներով։ Մայրաքաղաքում ցույցը վերաճել է իրավապահների հետ բախումների։ Ականատեսների նկարահանած կադրերում երևում է, թե ինչպես են ոստիկանները բերման ենթարկում ցուցարարներին, բայց ձերբակալվածների ստույգ թիվ դեռ չի հրապարակվել։